Ապրիլի 2-ին Հայաստանի գրողների միությունում տեղի ունեցավ Վրեժ Իսրայելյանի անվան տարվա լավագույն պատմվածքի գրական մրցույթի մրցանակաբաշխությունը։ Առաջին մրցանակը շնորհվեց Թերեզա Ամրյանին հեքիաթ լռության մասին պատմվածքի համար։ Եվ մեծ պատիվ էր ու մեծ հնարավորություն։ Երկրորդ մրցանակի դափնեկիր դարձավ Շանթ Մկրտչյանը մութ մանուշակագույն ագռավը պատմվածքի համար։ Երրորդ մրցանակը բաժին հասավ երկու հեղինակի՝ Մարինա Բաղդագուլյանին «Սիրելի աքսոլոտլ» և Դիանա Անդրոմեդային «Պատմվազք» պատմվածքների համար։ Այսօրվա գրականությանը պակասում է համառությունը եւ գուցե վճռականությունը, որ պակասել է, բայց կարծում եմ, որ ժամանակ առ ժամանակ ստեղծագործող մարդկանց մեկտեղելը կնպաստի, որ դա հաղթահարվի։ Շատ հետաքրքիր փորձառություն էր իրականում ու մրցույթների մասնակցությունը առհասարակ համաձայն եմ այն մտքի հետ, որ իրականում ոչ մի պատմվածք չի պարտվել ու ոչ ոք չի պարտվում։ Այսինքն սա ոնց որ այսպես եմ ընկալում, որ մարդիկ չեն մրցում իրենց հետ, այլ ուղղակի փորձում են ինչ-որ մի ներդրում անել, իրենք ներկայացնում են իրենց, բայց այնպես են անում, որ դրանից օգտվեն նաև մարդիկ, ովքեր չեն ճանաչում, ու այդ ներքինը, որ հանրայնացվում է, կարծում եմ շատ կարևոր է։ Խրախուսական մրցանակ ստացավ Յոհան Գալստյանը «Պստիկ Սաքոն» պատմվածքի համար։ Երիտասարդական մրցանակի հաղթող ճանաչվեց Վոլոդյա Մկրտչյանը «Սպիտակ դատաստան» պատմվածքի համար։ Եզրափակիչ անցած բոլոր պատմվածքները հրապարակվել են Կայարան հանդեսի մարտ ամսվա համարում։